Բարձրացես ամենավերջին Թիվ 1 Աբովյան դպրոցն է Ես ունին դուրս չեմ գալիս Եվ եթե մտածում եք ես Մակավարժական Ինանեք դու Կոլեկտիվը Եղա Մակավարժական կոլեկտիվը այստեղ է Դու դա ավելի Ձեր սիրելի դրամը չեք տեսնում Որը սազեցան տակ է Ինքը խոսեք Ինքը խոսեք Aha. Սադրում ենք հաջողացեք ձեր սիրելի տնօրենի այս ձեր հաջողացեք ջանքը երանքն կանալու ձեզ հաջողարելու համար ջանքը երանքն կանալու դու ուզում չի կերպարում չեք ըստ էության այն տնորենը որ սիրոմ ունետիկի խոսքերով էր հանդես գալիս սիրոմ ունետիկի անունով հանդես եկող տնորենը տեսեք ինչ-ինչեր է ես անգամ բառը չեմ գտնում ներկայացնելու ինքներդ տեսակ Ահա այս իրավիճակն է առավոտ բայլուսով Ահա խնդրում եմ առակիցվել ժողովուրդ ջան առավոտ շուտ եկավ նորանշանակ տնօրենը եւ տեղի ունեցավ այս ամենը վիրավորեց ուսուցիչներին ազդեցության տակ գտնվողներ եւ նմանատիպ բառեր լավ մի րոպե ասենք ես մի րոպե գնամ ես գնամ դասարանները դատարկ ցույց տամ ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ ուսուցիչներին հունից հանել է վիրավորել է ուսուցիչներին եւ ոստիկանների ուղեկցությամբ ըստ էությամբ Եվ հիմա ուսուցիչները փորձում են ոստիկաններին հորդորել, իհարկե, որպեսզի նրանք միայն մեկի պաշտպանությամբ հանդես չգան։ Ահա, այս վիճակն է, խնդրում եմ կիսվեք, հարգելիներս, արագ կիսվեք, այս իրավիճակ արդեն պետք է հասնի համապատասխան մարմիններին, որովհետև այլևս անհանդուրժելի է, այն ինչ կատարվում է։ Դուք գիտեք, որ 3 Մարդու իրավունքների պաշտպանը Արման Թաթոյանն է սեփական նախ ա տեսեք դասարանները դատարկ ըստ էության երեխաները աշակերտները եւ իրենց ծնողները երեք արդեն իսկ ասացին որ չեն պատրաստում նման բարյոհոգեբանական միջավայրում ուղարկել իրենց երեխաներին դպրոց որտեղ նորանշանակ տնօրենը չի ապահովում կրթական process-ը ի վիճակի չէ եւ նրանք նրան չեն էլ ընդունում Եվ հիմա ոչ մի աշակերտ այսօր ուղղակի դպրոց չեն եկել, շատերը երեկ եկել էին, որ իրենց ոմանք եկել էին, որ իրենց երեխաների գործերը դպրոցից հանեին, մենք իհարկե հորդորեցինք, խնդրեցինք, որ դեռ սպասեն, որպեսզի սպասեն, միգուցե մարդիկ, ովքեր պետք է զբաղվեն այս հարցով, ի վերջո սկսեն զբաղվել այս հարցով, եւ արդարացի լուծում տան այս հարցին, Հակառակ պարագայում դեպքերը նման ընթացք են ունենալու եւ ավելի է կրքերը բորբոքվելու, որովհետեւ ոչ ոք չի պատրաստվում աշխատել սույն տիկնոջ հետ։ Հիմա ես իմ խոսքը կիսատ թողեցի, նշեցի, որ Արման Թաթուրյանը սեփական նախաձեռնության վարույթ է հարուցել եւ դիմել նախարարությանը կրթության եւ դիմել է ոստիկանությանը
ինչն էր պատճառ հանդիսացել այն, որ Սունտիկինը դպրոց է գալիս ոստիկանների ուղեկցությամբ, ոստիկանները հսկում են նրա դուռը, եւ հետեւաբար ոստիկանները, ովքեր որ աշխատավարձեր են ստանում մեր հարկերից, հիմա պետք է հիմնավորեն, թե այդ ինչ գործի, այդ ինչ վարույթի շրջանակներում են այդ տիկնոջը ուղեկցում այն ժամին, երբ նրանք պետք է զբաղվեին լրջագույն, չգիտեմ, հանցագործություններ կամ հանցագործներով։ Հիմա եթե այդ տիկնոջ անվտանգությունը սպառնալիք է, այդպես չգիտեմ, սպառնալիք կա, ապա ումից կա։ Հետևաբար եթե ինչ-որ մեկից սպառնալիք կա, եթե մենք ենք այդ սպառնալիքը ներկայացնում, ուր այդ գործի վարույթը, մի հատ մեզ ներկայացրեք եւ միգուցե մեր նկատմամբ գործը հարուցեք ինչ-որ մեղադրանքով։ Ահա դասարանները տեսնում եք, մարդու իրավունքների պաշտպանը նաև դիմել է, դիմել է ԿԳՄՍ նախարարությանը, որպեսզի վերջիններս վերջապես զբաղվեն իրենց գործով եւ պատասխան տան, թե ինչու է այդպես եղել, որ ամբողջ դասապրոցեսը խաթարվել է։ Այդ ինչ հիմքերով են նշանակել այս նորանշանակ տնօրենին, որտեղ մարդու իրավունքների պաշտպանի խոսքում նշված էր, որ ընտրությունները տեղի են ունեցել, հա, այդպեսի փաստեր կամ խոսակցություններ կամ ընտրությունները տեղի են ունեցել ոչ արդար կամ ոչ իրավական չափով, իհարկե մենք ասում ենք ոչ արդար, եւ նշել ենք բազմիցս, թե ինչու է կայանում անարդարությունը, ինչն է անարդարությունը։ Դուք դպրոցասաները տեսակ, ամբողջությամբ դպրոցը դատարկ է, եւ ես ավելին կուզենայի ասել, որ շատ այսպես մեծ երախտագիտություն, շնորհակալություն մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև ըստ էության այդքան կոչերից հետո պատկան մարմիներին միայն մարդու իրավունքների պաշտպանը արձագանքեց այս ամենին, սա էլ արձանագրենք, որ որևէ այլ կառույց չի արձագանքել այս ամենին, այնինչ բազմիցս տրվել են հրապարակային հաղորդումներ, հնարավոր քաղաքական հովանավորչության, ինչպես նաև պաշտոնի, բարձրաստիճան պաշտոնյայի դիրքի չարաշահման մասին, եւ լավ կլիներ, որ օրինակ համապատասխան կառույցներ, ովքեր զբաղվում եք այդ գործերով, միգուցե մի հատ հետաքննություն սկսեիք, միգուցե դուք էլ վարույթ հարուցեիք քաղաքական հովանավորչության, պաշտոնյայի լիազորությունների չարաշահման վերաբերյալ, եւ այդ բացատրություն տայիք, օրինակ, այդ ինչպես է պատահում, որ միևնույն պաշտոնյայի բոլոր բարեկամ ու հարազատները գտնվում են բոլոր դպրոցների կառավարման խորհուրդներում, միգուցե ինձ մեզ բացատրեք դա, ընդհանուր հասարակությանը, հանրությանը բացատրեք դա, միգուցե բացատրեք դա Աբովյանի բոլոր դպրոցներին, երկրորդ, չորրորդ, միգուցե բացատրեք Չարենցավանին, Արամուսին, Կոտայքի բոլոր գրեթե գյուղերի ու քաղաքների կառավարման դպրոցներին, միգուցե սա բացատրեք, եւ երբեմն ԿԳՄՍ նախարարություն ձեզ դա չի հուզում ձեր կառավարման բոլոր խորհուրդներում, բոլոր խորհուրդներում։ Կոտայքի մարզին կրկված են պաշտոնյաների հարազատներ, սա ձեզ չի անհանգստացնում։ Ուսուցիչները բորբոքված են, ուսուցիչները ջղայնացած են, իրենց վիրավորեցին, իրենց սպառնացին, իրենց սադրեցին, եւ ուսուցիչներն իհարկե այս առումով բարկացած են։ Խնդրում ենք հնարավորինս սկիսվել այս ամենով արագ։ Տեսնում եք, ուսուցիչները ոստիկանների հետ փորձում են բանակցել, հասկանալ, որ նրանք, նրանց բացատրել, որ միայն նրանք չէ, որ միայն մի տիկնոս չէ, որ նրանք պետք է պաշտպանեն նրա շահերը։ Ահա այս վիճակը։ Տեսեք, ահա։ Աշակերտներ չկան շրջակայքում, դպրոցը ընդհանրապես դատարկ է։ Ես կփորձեմ նաև գնալ այն մյուս կորպուս, ինչպես եմ նշեցի, ուսուցիչները բարկացած են։ Տեսնում եք, բարկացած են ուսուցիչները, բարկացած,
վիրավորեցին նրանց նոր ոստիկանների ներկայությամբ։ Ըստ էության արձանագրենք, ոստիկանները արձագանքում են միայն մեր ուսուցիչների պատասխաններին, ըստ էության ուսուցիչները սադրանքին տեղիք են տալիս կամ բարկանում են եւ պատասխանում են համարժեք, այդ ժամանակ ոստիկանները հիշում են ամեն ինչ եւ սկսում են մեր ուսուցիչներին անել նկատողություններ եւ այլն եւ այլն, իսկ այն պարագայում եւ նրանց են վիրավորում, նրանք դիտողի դերում են։ Ահա, ահա բարձանանք երկրորդ հարկ, նորից տեսնենք, թե այնտեղ նույն իրավիճակն է, նույն իրավիճակը, որևէ դասապրոցես չկա։ Խնդրում եմ կիսվեք, թող լրատվականները տեսնեն։ Ահա Միջանսկը, հենց այնտեղ նույնպես կգնանք։ Քիմիայի սենյակն է, դասասենյակն է ազատ։ Գիտեք, մի քանի անգամ տեսել եմ, որ ոմանք, ուրեմն ուղիղ եթերների տակ դպրոցի վիճակին են անդրադառնում, այո, նշենք, որ դպրոցի վիճակը այնքան էլ բարվոք վիճակում չէ եւ այդ մասին եւ ծրագրում է նշել նախկին տնօրենը արդեն եւ համապատասխան կառույցներին է ասել։ Մի մոռացեք, որ ավագ դպրոց է, որ ունի 370 աշակերտ, իսկ դպրոցները ֆինանսավորում են ըստ աշակերտների քանակի, իսկ այս դպրոցը իր 100 տարին է արդեն նշել, հետեւաբար կապիտալ վերանորոգման կարիք ունի, իսկ օրինակ ահա այն քիմիայի կաբինետը, իսկ օրինակ շատ դասարանների ներքին հարդարման են ենթարկվել, չգիտեմ, պարիսպը քաշվել է, այսինքն ամեն ինչ կատարվել է եղած ռեսուրսների սահմաններում։ Իհարկե շատ ուրախ կլինենք, որ դպրոցը ամբողջությամբ հնարավոր լիներ վերանորոգել, կապիտալ վերանորոգման, հույս ունենանք այս արդար պայքարի հաղթանակից հետո կունենանք նաև դա։ Ահա այդ Միջանսկը, գալիս ենք նորից տնօրենի կաբինետին։ Նկարեք, դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք ի վերջո։ Ես իհարկե որևէ արձագանք չեմ տա։ Դե դուք ինչ արձագանք կարող եք տալ, դուք միայն մանիպուլացնում եք։ Կարծես թե նույնիսկ ձեր չէր բարձրացնում։ Դուք քաղաքական նկարտումների մեջ եք, որ իրավունք չունեք եւ դուք դրա համար պատասխան եք տալու։ Սա մեղադրանք է։ Որևէ աշակերտ իրավունք չունի քաղաքական գործընթացի մեջ ներառվելու ձեր պատճառով։ Դուք դեռ դրա պատասխանը հետո կտա։ Դուք հիմա կերծում եք ինձանեն թափ նկարելու միջոցով, չգիտեմ, հոգեբանական ճնշումներ գործադրելու միջոցով ինձ ճնշեք։ Դուք, ասում եմ ես, հիշեք այս օրերը, հիշեք ձեր կատարած սադրանքները, մանիպուլատիվ գործընթացները, որի համար իսկապես պատասխան եք տալու, եւ նկարել այն, ինչ ձեզ ձեռնտու է, եւ համացանցով տարածել, փակել այն մարդկանց կարծիքները, որոնք իսկապես իրենց խոսքն են ուզում ասել, դուք դրա մասին հետո կխոսեք։ Դուք տեսաք, սա ուղիղ եթեր է եւ սա հնարավոր չէ մոնտաժել, սա ուսուցչական է։ Սա հնարավոր չէ մոնտաժել եւ նկարվում է այն, ինչ, այսինքն ինչ նկարվում է, դա էլ գնում է եթեր։ Ինչ ասեմ, անգամ չեմ ուզում արձագանքել տիկնոջ բառերին, որովհետեւ ի վերջո չեմ ուզում իշնել նաեւ նման մակարդակի եւ պատասխանել կնոջը։ Ինչևիցե, այո, բանը պատրված է, ցուցանակը վերսված է, պատերին պատրված է ամեն ինչ։ Մեր մեղադրանքներ հնչեցին, դուք ինքներդ տեսաք, ուզում ասել, որ գրառումների տակ, այսինքն ուղիղ եթերների տակ բոլոր այն գրառումները, որոնք անվայելուչ արտահայտություններ են իրենց մեջ պարունակում եւ կապ չունի թե ում նկատմամբ, իրենք ջնջվում են եւ հիմա էլ եմ ասում, ցանկացած անվայելուչ բառ գրառումների տակ, որը հայոյախառն է, ջնջվելու է, որտեղ այստեղ երեխաներ կան, որտեղ երեխաները նույնպես դիտում են եւ ընդհանրապես հասկանալի է, որ դա անթույլատրելի երևույթ է։ Իսկ ինչ վերաբերում է կարծիքին, կարծիք չեն կարող արտահայտվել այս ուղի եթերների տակ ֆեյքերը, բնականաբար ֆեյքերը թող գնան իրենց համապատասխան վայրեր,
Այսինքն բոլոր մնացած առողջ կոմենտները, առողջ քննադատությունները միանշանակող եք դուք ինքներդ էլ նայեք, տեղ ունի այստեղ եւ անգամ հակառակ կողմից, եթե իսկապես դրանք ուղղորդված, իսկապես եթե դրանք անգամ ուղղորդվածնել չէ, հայախառն չեն, վիրավորանք չեն պարունակում եւ ֆեյքեր չեն։ Իհարկե ինչ պրովոկացիայի բնականաբար չեն ենթարկվելու։ Իսկ այն բոլոր մեղադրանքները, ԲԲԲ քաղաքական բան-ման, այդպիսի բաներ, դա ինչպես գիտեք, հակառակ կողմի եւ նրա հովանավորի որդեգրած մարտավարությունն է։ Իբր թե այստեղ կատարվող բաները քաղաքական ուղղություններ ունեն, ԲԲԲ դեն շորտես բաներ։ Եվ ես հիմա ամենը պատասխանատվությամբ հայտարարում եմ, այստեղ ինչ որ տեղի ունենում մեկ մարդու, հիմնականում մեկ մարդու հովանավորչության պատճառով, այդ մարդը քաղաքական պաշտոնը զբաղեցնում։ Այս խնդիրը այդքանով է քաղաքական եւ վերջ, այս պատերի ներսում։ Սա է հարցը։ Եթե իրենք դա համարում են քաղաքական եւ այլն եւ այլն, դա արդեն իրենց պատկերացումներն են, իրենց գիտելիքներն են եւ իրենց արժե համակարգն է։ Սա այդպես խնդրում եմ կիսվել արագ, շատ լրատվականներին նշել, որպեսզի նրանք տեսնեն։ Ահա այս իրավիճակներ դպրոցում, դուք տեսաք նորանշանակ տնօրենին։ Ինչ վերաբերում է պատասխանատվությանը, վստահ եղեք, եւ ես ինքս վստահեցնում եմ բոլորիս, որ գալու են պահ, երբ բոլորը կանգնելու են արդար դատարանի, դատաստանի առջև անգամ։ Եվ նրանք, ովքեր որ հովանավորվել են, հովանավորել են, նրանք, ովքեր այս սուրբ պատերը վերածել են ինչ որ խաղերի, ինչ որ շահերի, կլանային, անձնական շահերի սպասարկման վայր, վստահ եք, իրենք պատասխան են տալու այս երեխաների, այս աշակերտների առջև, բոլորը, ովքեր իրենց ծանոթ բարեկամներին խցկել են դպրոցներ, ինչ-ինչ դիվիդենդներ շահելու համար, բոլորն են, ովքեր եկել են փղծել են այս միջավայրը։ Անկեղծ ասած, չգիտեմ ինչով է զբաղվում Լիլիա ջան, այս իրավիճակը պետք է շարունակվի այնքան, քանի դեռ բոլոր ուսուցիչներովս ոտքի չենք կանգնել, բոլոր։ Ես ձեզ ասում եմ, ես ինքս գիտեմ, ինձ անընդհատ այս քանի օրը գիտեք ինչքան են գրում, մասն է որոպես Կոտայքի մարզից եւ ինչպես նաեւ ամբողջ Հայաստանից, որ իրենք նույնպես այդ ամեն ինչի տուժածներն են, որ կառավարման խորհուրդները ամբողջությամ լսել են ինձ բարեկամ ծանոթներով եւ բերում են իրենց դրածոներին։ Դու գիտեք հիմա այդպիսի իրավիճակ է Գյումրիում, այդպիսի իրավիճակ է տեղի ունեցել Կոտայքի բազմաթիվ դպրոցներում։ Ինչ է, ամբողջությամբ պատկերացնում եք 2018-19 թվականներին փոխել են կառավարման խորհուրդների կազմերը եւ Կոտայքի մարզում նշանակվել է մի մարդու, հորի քուրի, մի խոսքով էլ այդ բարեկամներ այդպես չհիշեմ, տենց արդեն հոգնել են այդ բարեկամներից, բերել են, տեղավորել են եւ հետո այդ մարդկանց ուղղորդելով միանշանակ այստեղ կան բոլոր հիմքերը կասկածելու, ուղղորդելով կատարում են ընտրություններ։ Նախկին արժե համակարգ են կոտրում, արժե համակարգ, թե նախկին արժե համակարգը կոտրելով ինչ արժե համակարգ են ներդնում, մենք բոլորս տեսնում ենք։ Ահա, եւ այդ մարդիկ մեզ, ինձ, մեզ մեղադրում են դպրոցները քաղաքականացնելու մեջ։ Ինձ հիմա կարեք ասեք, էլի որևէ մեկը, Լիլիա ջան, ես այս պայդրությամբ չեմ կարող ձեր գրառումը ջնջել, որովհետև ես ուղիղ եթերում եմ, ինձ թվում է դուք տեսնում եք։ Հետևաբար հիմա ինձ կարող եք բացատրել, ժողովուրդ ջան, օրինակ կառավարման խորհուրդների անդամները ինչ սկզբունքներով են նշանակվում։ Չէ՞ որ դպրոցներում կառավարման խորհուրդների անդամները պետք է ներգրկված լինեն իրենց մանկավարժական գործունե։ Դպրոցը չէ, վերջո սա իրենց արժանիքների, իրենց մասնագիտական որակների, իրենց կենսափորձի, լավ էս ամբողջ Կոտայքի մարզում, բացի այդ մարդու բարեկամ ազգակիցներից ուրիշ արժանիներ չկային։ Հարգելի կամ ուղակի Գրիգորյան, ես ձեզ նոր ասեցի, դպրոցը 100 տարեկան է, նախկին տնորենը 5 տարի է ինչ տնորեն է եղել, եւ ես մասնավորապես նշել եմ, թե ինչ աշխատանքներ են կատարվել, ասել են, որ դպրոցի ֆինանսավորումը, բյուջետավորումը գնալով պակասում է, որ դպրոցները ֆինանսավորում են ըստ աշակերտների թվի,
Եվ դուք նորից նույն եք կրկնում։ Ես ես ասում եմ, հենց հիմա ինձ ձերքն է, կարող են գալ ամբողջ ֆինանսական ամբողջ այդ հա գործառույթները ճշտել, ստուգել, եւ նրանք դա արել են 5 տարվա ընթացքում, արել են վերջի 2.5 տարվա ընթացքում։ Եթե որևէ բան կա գտնված, ես կարծում եմ դուք վստահ եք, որ արդեն այդ ամենը հրապարակայնացել էր տարբեր ֆեյքերի եւ տարբեր մարդկանց մակարդակներով։ Ինչ եք ուզում, երբ որ դպրոցի բյուջեն այնքան սուղ է, որ անգամ խոսելն է անիմաստ, եւ բոլոր ուսուցիչները դրա մասին գիտեն։ Ես չգիտեմ ինքը իր սպառնալիքներից հետո ինչ է ուզում, երեխեք ջան, որոշումը ձերն է, ինչպես նաեւ մերը։ Մենք մանկավարժներովս, ուսուցիչներովս ձեզ ասել ենք, որ եւ բարձրաձայն ասել ենք, որ մեր պայքարն արդար է ու միջև վերջ։ Ահա այս վիճակն է։ Հիմա արդյոք համապատասխան մարմինները չեն ուզում հասկանալ եւ այդ վարույթ հարուցել, թե ինչպես եղավ, որ այդ Սույն Պաշտոնիայի բոլոր բարեկամները գտնվում են կառավարման խորհուրդներում։ ԿԳՄՍ նախարարություն, ձեզ դա հետաքրքիր չէ, երբ որ ձեզ առաջադրել էին խորհուրդ են տվել այդ մարդկանց անունները, եւ երբ որ դուք նշանակել եք, դա չեք ուզում հասկանաք, դա չեք ուզում հետաքննեք, մտ հարցնեք, թե այդ մարդիկ ինչ արժանիքների շնորհիվ են գտնվում կառավարման խորհուրդներում։ Հասկանում եք, Սույն Տիկինը ավակ դպրոցներում անգամ աշխատելու փորձ չունի, գոնե իմ ունեցած տեղեկություններով։ Էլ ինչ եմ խոսում կառավարման մասին։ Բոլոր ուսուցիչները գիտեն, որ ավակ դպրոցները շատ ավելի բարդ են։ Այստեղ գալիս են 10-րդ դասարանից երեխաներ, ովքեր հավաքվում են մի վայրում, ամեն մեկը մի դպրոցից է գալի, կայանալու, հաստատվելու խնդիրներ են լինում։ 12-րդ դասարանի երեխաները աշակերտներն արդեն 18-19 տարեկան են։ Եսա բարդ համակարգ է, սա իրապես բարդ բան է, սա կառավարելը։ Եվ ի՞նչ հիմունքներով եք դուք նշանակում նարել։ Ի՞նչ հիմունքներով, ինչից առաջնորդվելով են Սույն մարդիկ խորհրդում ընդգրկված իրենց ձայնը տվել նորանշանակին։ Եվ հետո, պարոն նախարար, այդ ի՞նչ սկզբունքներով եք առավելությունը տվել նորանշանակ տնօրենին։ Ի՞նչ սկզբունքներով, էլի։ Ահա, այսքանից հետո եթե մեզ մեղադրում են հարցը, չգիտեմ, բբբ քաղաքական եւ այլն, դուք ինքներդ որոշեք հանրություն։ Իսկ պատգան մարմիններին խորհուրդ եմ տալիս, բոլոր այս ուղիղ եթերի ժամանակ հնչած մտքերը իմ կողմից, տիկնոշ կողմից, որպես քրեական գործեր հարուցելու, վարույթներ հարուցելու հիմքեր ընդունել եւ ամեն ինչի վերաբերյալ անաչառ քննություն անել, եթե դա կարող եք իհարկե։ Սա ուսուցչանոցներ, խնդրում եմ կիսվեք, նորից ցույց տամ կաբինետի դուռը, եվ իջնենք, ահա դպրոցը տոտալ դատարկություն, դասապրոցես չկա, դասապրոցեսը խաթարված է, խաթարելու պատճառը, մեղավորը հրամանն է, անարդար։ Ես դպրոցում տեսնում եք դասապրոցեսի վիճակի չէ կազմակերպել Սույն Տիկինը։ Լիլիա ջան, ես շատ լավ գիտեմ, որ խնամի ծանոթ բարեկամի սկզբունքն է, եւ հետեւաբար խորհուրդ եմ տալիս պատգան մարմիններին, հետաքրքրվեք եւ հարուցեք քրեական վարույթներ մարդու իրավունքների պաշտպանի օրինակին հետևեք։ Կարծում եմ այս պահին միակ ճիշտ տարբերակը իր համար դա է, եւ մնում է, որ նրա հովանավորները դա թույլատրեն, որպեսզի ինքնա բացառիկ լինի եւ այս մարդիկ գնան իրենց բնականոն աշխատանքին, ինչպես նաեւ դպրոցն անցնի իր առաքելությանը։ Բայց այս առատավոր երևույթին վերջ պետք է դրվի։ Կառավարման խորհուրդները պետք է մաքրվեն խնամի ծանոթ բարեկամներից։ Կառավարման խորհուրդները պետք է լինեն մասնագետներ, մանկավարժներ, եւ ոչ թե սրան նրա բարեկամները, մորքուրի բաժանաղի քերու տղու աղջիկներն ու հոպարները։ Սա կործանարար է դպրոցների համար։
բոլոր այն դպրոցներին, ովքեր որ դուժել են այս ամենից, ես խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ, կոչեմ անում, միացեք պայքարին, ոտքի կանգնեք։ Իսկ բոլոր այն դպրոցներ, ովքեր որ դեռ չեն բախվել, ես ձեզ վստահեցնում եմ, դուք բախվելու եք այս իրավիճակին։ Ձեր դպրոցում նույնպես լինելու են այսպես ուղղորդված ընտրություններ, քանի դեռ ժամանակ ունեք, ոտքի կանգնեք եւ մեր պայքարը եկեք համատեղենք։ Համատեղենք եւ այս արատավոր երևույթի վերջը տանք։ Արգելիները, սա այս իրավիճակն է, դուք տեսաք, խնդրում եմ արագ կիսվել, շատ արագ, նրատվականներին արեք, նշեք, հղեք, որպեսզի նրանք տեսնեն ինչ իրավիճակ է, հիմա ես մի փոքրիկ ընդմիջում կանեմ, կամ չգիտեմ ընդմիջում կանեմ, տեսնեք ինչպես է զարգանալում իրադարձությունները, եւ առաջին իսկ անհրաժեշտության դեպքում կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն, խնդրում եմ, շատ արագ արեք, կիսվեք եւ լրատվականներին տեղեկացրեք այսօր կատարվածի մասին։ Շնորհակալ եմ առայժմ։